Հովիկ Աբրահամյանը բռնվեց սարսափելի գործի վրա, տեսեք թե որքան գումար է նա տարվել կազինոյում։ Ժամանակ օրաթերթը գրում է, Հայաստանի իրավապահներին հաջողվել է պարզել, որ նախկին ԱԺ նախագահ և վարչապետ Հովիկ Աբրահամյանը վարչապետի պաշտոնում աշխատած շրջանում մասնավոր այցով մեկնել է Մոնակո։ Նա մեկնել է այնտեղ իր ազգուտակով պաշտոնյաների հետ միասին և կազինոյում տանուլ է տվել $9.5 million, որը Աբրահամյանը վճարել է իր անձնական քարտից։ Ըստ որոշ տեղեկությունների, Թավշյա հեղափոխությունից հետո Աբրահամյանը ստիպված էր վճարել իր որոշ ակտիվներ խիստ անհետաձգելի պարտքերը մարելու համար։ Փաստորեն այդ խիստ անհետաձգելի պարտքերը կազինոյում պարտվելն էր։ Հավելենք, որ Հովիկ Աբրահամյանը իր քաղաքական կարիերան սկսել է ՀՀ անկախության սկզբնական շրջանից, երբ 1995 թվականին ընտրվել է ՀՀ ազգային ժողովի առաջին գումարման պատգամավոր, նույն թվականին ստացել է Արտաշատի քաղաքային խորհրդի գործադիր կոմիտեի նախագահի պաշտոնը, 96 թվականից մինչև 98 թվականը եղել է Արտաշատի համայնքապետը, 1998 թվականին Հովիկ Աբրահամյանը նշանակվել է Արարատի մարզպետ, Հովիկ Աբրահամյանի հանրապետական կուսակցության շարքերում ակտիվ կուսակցական գործունեությունը հնարավորություն է տվել նրան կառավարության կազմում ընդգրկվել 2020 թվականին նշանակվել է քաղաքաշինության գործունեության և տարածքային վարչության կենտրոնացման գծով նախարար Հովիկ Աբրահամյանին հաջողվել է հետագա 2 տարիներին պահպանել իր նախարարական պաշտոնը։ Հովիկ Աբրահամյանը որպես նոր գերատեսչության ղեկավար ընդգրկվել է Հայաստանի անվտանգության խորհրդի կազմը, նրան ընտրվել նաև 10 մարզերի և Երևան քաղաքի տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավարների գործունեության անմիջական վերահսկողության իրականացման պարտականությունները։ 2008 թվականներին Հովիկ Աբրահամյանը եղել է տարածքային կառավարման նախարար, 2007-ից 2008 թվականներին զբաղեցրել է ՀՀ փոխվարչապետի պաշտոնը, 2008 թվականի ապրիլի 21-ին ՀՀ նախագահի հրամանագրի համաձայն նշանակվել է Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավար, 2008 թվականի սեպտեմբերի 5-ին ՀՀ նախագահի հրամանագրի համաձայն ազատվել է Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավարի պաշտոնից, 2017 թվականի հունվարի 25-ին Հովիկ Աբրահամյանը հայտարարեց, որ լքում է Հայաստանի Հանրապետական ակցիան շարքերը, բայց շարունակում է զբաղվել ակտիվ քաղաքականությամբ։ Ամիսներ անց նա արդեն դուրս էր եկել ՀՀԿ-ից եւ քաղաքականությունից։ Դե ինձ սիրելի հայրենակիցներ, տեսնում եք, թե ինչպիսի մարդիկ են նախկինում պաշտոններ զբաղեցրել եւ պետ բյուջեից ինչքան գումար են վատնել իրենց սեփական հաճույքների համար, կազինոներում պարտվելով եւ անամոթի պես վճարելով պետական բյուջեից։ Ու այսօր ալբանացին, երբ դարձել է Քոչարյան, դատարանում ասում է Հայկ Թորոյան։ Հրապարակախոս Հայկ Թորոյանը Facebook-յան իր էջում գրում է. Հայաստանում նախագահի աշխատավարձը 1 մաքսիմում 2 միլիոն դրամ է, Քոչարյանը 1998 թվականից 2008 թվականը ինքնահռչակ նախագահ էր, երբեք արդար չի ընտրվել, 10 տարի 120 ամիս ստացել է նախագահի աշխատավարձ, բայց եթե հաշվենք, որ մաքսիմում նա ամեն ամիս աշխատավարձ է ստացել 2 միլիոն դրամ, $4,000, ապա կստացվի, որ 120 ամսում նրա աշխատավարձը միասին կազմում է $480,000, բայց հաշվի առնելով, որ նրա երեխաները անչափահաս էին և 1998 թվականից 3 երեխային պահելը, ճոխ հագցնելը, դպրոց և համալսարան ուղարկելը բավականին ծախսատար է, իսկ կնոջ հագուկապը տեղը տեղին պահելը ևս բավականին ծախսատար է, իսկ այն, որ նախագահի կարգավիճակ ունեցողը պարտադիր պետք էր թանկարժեք կոստյում կրեր, փող կապ կապեր։ Ապա երբ այս ամենը գումարենք իրար, ապա ամենատեգետ մարդը ևս կհասկանա, որ առնվազն այսօր Ռոբերտ Քոչարյանի ընտանիքը պետք է բավականին պարտքեր ունենար, վարկեր ունենար և վարկերի տոկոսները չմուծելու պատճառով էլ բոլոր բանկերում իր ընտանիքի հետ միասին հայտնված լիներ սև ցուցակում, բայց արի ուտես, որ ալբանացին այսօր ոչ միայն բանկերի սև ցուցակում չի հայտնվել, այլ սեփական բանկեր ունի՝ Արչիմ բանկ, Կոնվերս բանկ, աշխարհահռչակ բրենդային հագուստի սեփական խանութ ունի Երևանի կենտրոնում Ստեփան Օրիչի, բայց նա Հայաստան գալու ժամանակ նույնիսկ սեփական չուներ, ոչ մի բիզնես չուներ ու այլ եկամտի աղբյուր էլ չուներ, երեխաներն էլ անչափահաս էին, որ այդ ժամանակ բիզնեսով զբաղվեին, իսկ ալբանացին էլ նախագահի կարգավիճակում չէր կարող ժամանակ ունենալ, որ բիզնեսով զբաղվեր, իսկ երբ նրա երեխաները չափահաս դարձան, նա արդեն դոլարով մի քանի $100 million ուներ, Հայաստանում բազմաթիվ գործարաններ և պետական պաշտոնյաներ անհետ կորան, ինքնասպան եղան, զուգարաններում մահացան, իսկ ժողովուրդը փողոցներում ոստիկանների ոտքի տակ տրորվում էին, ով էլ չէր տրորվում արտագաղթում էր, բայց ալբանացին օրորի միլիոններ էր դիզում, չամադաններ էր, որ Բաղրամյան 26 էր գնում բանակը զինելու փոխարեն շվեցարական բանկերում ալբանացու հաշիվներ էր զինվում, ծակ գրպանով բանակային զինվորական կոչում ունեցող տուշոնկեքը գեներալի կոչումներ էին ստանում և բանակը թալանելով ախրանիկներ վարձելով երկրի ժողովրդից էին պաշտպանվում։ Հայաստանում, եթե չեմ սխալվում, միակ գեներալը կոմանդոսն էր, ով երկրի ներսում առանց ախրանիկ էր շրջում, քանզի նա գիտեր, որ իր թշնամին սահմանի մյուս կողմում է, իսկ երկրի ներսում նա վախենալու ոչինչ չուներ և իր ժողովրդի զինվորներ։ Հետգրություն
ու այսօր ալբանացին, երբ դարձել է Քոչարյան, դատարանում ասում է՝ «Ես ինչ եմ արել»։ Հարվածությամբ խնդրեմ։ Տիկին Գալստյան, հարցս ձեզ եմ ուղում հանրակրթության, ես էստեղ եմ։ Հանրակրթության մասին օրենքը երբ քննարկվում էր, դուք եւ Սիսակ Գաբրելյանը ինչ որ բանավեճ ունեցաք եւ երեկ էլ Սիսակ Գաբրելյանը ձեզ անընդհատ թիրախավորում էր։ Սա ինչի հետ եք դուք կապում, արդյոք նրա հետ, որ դուք փաստաթղթերով բացահայտեցիք, որ Արթուր Մանուկյանը նախկին քաղաքական պատգամավոր իր կենսագրության մեջ ինչ որ փոփոխություններ է կատարել։ Ինչով կպայմանավորեք թիրախավորումը։ Ես կբացատրեմ սուտ այն հանգամանքով, որ սուտը մանիպուլյացիան եւ ուրացումը ԿՊ-յական ձեռագիր է։ 3 տարի նրանք Հայաստանը կառավարում են ստով, մանիպուլյացիաներով, անցյալի ուրացումով, եւ այս ատելության մթնոլորտը, որի մեջ հայտնվել է հասարակությունը, զուտ այս 3 տարվա, այսպես ասեմ, ապրանքը չի։ Նրանք հասարակությանը ատելությամբ, անցյալի մերժումով, ես Հրանտ Մաթեոսյանի խոսքով պետք է ասեմ, որ նրանք հայրասպանության հաստող ուրացում են հասել։ Այո, միգուցե իմ պրոֆեսիոնալ գործունեությամբ դա պայմանավորված, որովհետեւ մենք խոսում ենք բովանդակությունից եւ քանի որ ԿՊ-ն բովանդակությանը բովանդակությամբ հակադարձելու միգուցե եւ ունակություն չունի, ստիպած դիմում է ստի մանիպուլյացիայի, դեմագոգիայի գործիքին, այ հիմա այս պահին իմ ձեռքի տակ մեր հանձնախմբի, հանձնաժողովի այսպես փաստաթղթերն են, որոնք փաստում են, որ ես բոլոր 9 նիստերին մասնակցել եմ, բայց 3 նույն Սիսակ Գաբրելյանը փորձեց հասարակությանը մոլորեցնել, որ ես իբրև թե բացակայում նիստերից, նրանք բոլոր 9 նիստերի արձանագրություններ են, որոնց ես մասնակցել եմ։ Նա նույնիսկ փորձեց հասարակությանը, այո, գիտեք, նրանք խոսում են քաղաքական իբրև թե բարոյականությունից, բայց ընտրեցին ՀՌՀ-ի անդամ մեկին, որը կեղծ փաստաթղթեր էր ներկայացրել ազգային ժողով, այդ Մանուկյանի մասին է խոսքը, միևնույն ժամանակ ցույց տալով, թե ինքը ԱՄԵԿ պլյուսի աշխատակից է, բայց նաև համապատասխան ծառայությունից սոցիալական նպաստեր ստացել։ Ինչ ասեմ, նախ սա մեր հասարակության խնդիրն է բացահայտելու եւ բացելու աչքերը, հասկանալու, թե ինչ միջավայրում են ապրում։ Իսկ ինչ վերաբերում է բուն հանրակրթության օրենքին, ասեմ, որ իսկապես դա երևի անցնող քարոռիայի թերևս ամենա եւ ամենակարևորագույն օրենքներից մեկն է, որը ցավոք սրտի դակեց քաղաքական մեծամասնությունը, եւ այս մասին չեմ դադարի ես ասելու, որ մենք ինչպես նրանք վաղուց այսպես թիրախավորել էին դպրոցը, հանրակրթությունը քանդելու բացարձակապես նոր այսպես օրինագիծ վերցին, որը 3 ընդունվեց դպրոցում, ըստ էության ամբողջ այդ օրինագծի նպատակը հակառակ հիմնավորումներին թե դաուղված էր բարեփոխումներին, կրթության որակի եւ բովանդակությանը, բացարձակապես այդ ամենիդ առաջություն չուներ, եւ այդ նախագծի միակ նպատակը դպրոցի կառավարման կենտրոնացումն է, այսուհետեւ բոլոր տնօրենները պիտի նշանակվեն միայն լիազոր պետական մարմնի կողմից, եւ նաեւ ֆինանսական միջոցների կենտրոնացումը, եւ նաեւ այսպես մի նորմով նրա